Դատավոր Աննա Դանիբեկյանը դեռ չի պարզել այն հանգամանքները, որոնց հիմքով երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործը կարող է կարճել ու վերացնել նրա նկատմամբ քրեական հետապնդումը։ Այս հիմնավորմամբ դատարանը հետաձգեց հրապարակել երկրորդ նախագահի փաստաբանների միջնորդության լուծումը։ Դատարանը որոշեց պաշտպանության կողմի միջնորդությունների լուծումը հետաձգել, մինչև դրանց լուծման համար էական հանգամանքների պարզումը գործում առկա բոլոր ապացույցների հետաձգում։ Բայց պաշտպանական կողմը կարծում է, որ գործը կարճելու հանգամանքները պարզելու կարիք չկա, եղածները արդեն բավարար են։ 301 հոդվածը, որով մեղադրում են երկրորդ նախագահին, ուժի մեջ է մտել 2008-ի մարտի 1-ի դեպքերից 1 տարի անց, հետադարձուց չունի, հետևաբար երկրորդ նախագահին դրանով չեն կարող հետապնդել։ Դատարանը մյուս կողմից իհարկե կարծում եմ ճնշումներին չդիմանալով չկարողացավ կայացնել այն տրամաբանական եւ միակ որոշումը, որը կարող էր, այն է բավարար էր եւ քրեական հետապնդումը 301-րդ հոդվածի մասով դադարեցներ, այնպես ինչպես դա եղել էր 2009 թվականին։ Իդեպ այդպիսի որոշում կայացրել էին փաստորեն 6 դատախազներ, դատական համակարգ, քննիչ եւ ոչ մի առարկություն դատախազության կողմից կամ ցանկացած այլ մարմնի երբևէ չի եղել այդ գործերի մասով։ Հավատացած եղեք, այս գործով եթե մերժեր, դա նոր հանգամանք էր հանդիսանա, նույնիսկ նոր Երևան եկած հանգամանք կարար հանդիսանար, բայց դատարանը խուսափեց արդարադատության իրականացումից հետաձգելով այն, մինչդեռ նշված միջնորդությունը հետաձգման ենթակա չէր։ Քոչարյանի փաստաբանները հենց այս 7-ի գործով են հիմնավորել իրենց միջնորդությունը։ Ու եթե դատավոր Դանիբեկյանը այն մերժի, ըստ պաշտպանների կստացվի, որ 2009-ին դատախազները սխալվել են կարճելով հայտնի գործը։ Փորձը ցույց է տալիս, որ դատարանը այն ժամանակ 2008 թվականին կարողացել է տեղում առանց հետաձգելու միջնորդությունը քննարկել։ Հիմա դատարանը կարող է գարը ասել, չէ, դուք սխալ եք ասում, դրա համար չեմ բավարարում ձեր միջնորդությունը, բայց հետաձգելը որևէ տրամաբանություն չունի։ Հետաձգումից հետո պաշտպանական կողմը դատավոր Դանիբեկյանին արդեն 3-րդ անգամ ինքնաբացարկ ներկայացրեց։ Դատավորին չվստահելու նոր պատճառներ ունեն։ Փաստաբանները պնդեցին, պատահական չէ ԲԴԽ նախագահ Ռուբեն Վարդազարյանի հայտարարությունը, թե իշխանությունը ուզում է Աննա Դանիբեկյանի ու Արմեն Դանիելյանի նման դատավորներ տեսնել։ Անկողմնակալ դիտորդի տեսանկյունից ակնհայտ է, որ նման պարագաներում դուք իշխանությունների տեսանկյունից հենց այն դատավորն են, որ իրանց իղձերը անվերապահորեն պիտի իրականություն դարձնեք կապացես կողցի։ Որ իշխանությունը ուզում է երկրորդ նախագահին անպայման կալանքի տակ պահել, Հայկ Ալումյանը երկար հիմնավորեց։ Վարչապետի հայտարարություններով, նրա խորհրդականների ֆեյսբուքյան գրառումներով ԱԱՑ նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի ու ՀԿՑՊ Սասուն Խաչատրյանի կախնալսված հեռախոսազրույցով 15/2018 թվականին Փարիզում լրատվամիջոցների ներկայությամբ վարչապետը ասել էր, ով է ուր էր դատական համակարգը։ Չէ, ներողություն, որ այդ դատական համակարգը Ռոբերտ Քոչարյանին է բաց թողում, դա մեջ դեմ է աշխատում, սա շատ կարևոր արտահայտություն է, տեսեք ինչ ասում, որ Ռոբերտ Քոչարյանն ազատ է արձակում, բաց է թողնում, դա մեջ դեմ է աշխատում։ Հին հանգամանքներն է, որը ապացուցում է, թե ինչ ինչ է այս գործը, ինչ կարգ է ուղղված երկրի վարչապետի կողմից։ Իսկ դատախազները ու տուժողների իրավահաջորդների ներկայացուցիչները կարծում են, թե պաշտպանական կողմը ըստ էության կրկնում է նախորդ դատական նիստերին ասածը, իսկ նոր հանգամանքները բավարար չեն դատավորին ինքնաբացարք հայտնելու համար։ Պետք է նորից շեշտադրել, որ այն բոլոր հայտարարությունները, մասնարարպես հենց վարչագույն դատական խորհրդի նախագահի կողմից կատարված, կոնտեքստից կտրված են եւ աղճատված եւ յուրովի մեկնաբանված։ Աննա Դանիբեկյանը կշարունակի քննել գործը, թե ոչ, պարզ կլինի 3 օրից։ Ինքնաբացարկի միջնորդության մասին որոշումը դատարանը կհայտնի մարտի 6-ին։ Աննա Հովանեսյան, Հովանես Իշխանյան, Հայլուր։